Соединенных Штатов признали геноцид армян. Что это такое? Okay, we Okay, we first I didn't think Բարի երեկո ձեզ մեր լսողներ, այսօր մեր հաղորդումի հյուրը շատ հարգված, շատ հայտնի ամերիկյան հեռուստատեսության հայկական ալիքի հաղորդավար, political activist Bedros Hajianն է։ Բարի երեկո ձեզ, պարոն Bedros, ինչպե՞ս եք։ Բարի երեկո, մերսի, շատ լավ։ Ես շատ ուրախ եմ, որ դուք եկաք մեր հաղորդումին։ Ես ձեր աշխատանքի ահռելի մեծ կարևոր աշխատանքի հետ, որը դուք վարում եք հայ ժողովրդին զարգացնելու, աչքերը բացելու համար, ձեր գործերի հետ ծանոթացա 2000, եթե չեմ սխալվում, 6 թե 7 թվին, եւ շատ ուրախալի անկնկալ էր իմ համար ձեզ ճանաչելը, իմանալը եւ իմ համար դա մեծ պատիվ է, որ դուք համաձայնվել եք մենք այս հաղորդումը միասին անենք, եւ ես գիտեմ ձեր հայրենասիրությունը Եվ շատ շնորհակալ եմ բոլոր հայերի, մտածող, հասկացող հայերի անունից, որ դուք ձեր ժամանակը այսօր տրամադրեցիք, որ գաք եւ մասնակցեք մեր հաղորդումը։ Ինչպե՞ս եք այսօր։ Բարգասո, շատ լավ։ Ոսի երեկո եք իջում հոգնած, բայց լավ։ Մերսի հրավերին ամենայնտեղս, շատ շնորհակալ եմ, որ հրավիրեցիք եւ գիտեմ, որ կարևոր նյութ է, որ պետք է խոսվի եւ այսօր ասկը պետք է արթնա վերջի։ Այո, եւ ուզում եմ մեր լսողներին ասեմ, հաղորդման մի մասը, վերջի մասը մենք անելու ենք անգլերենով, որովհետեւ որ կան հայեր, որոնք որ ցավոք սրտի հայերեն լավ չեն հասկանում եւ պետք է լինելու եւ որ մենք իրանց նույն ինֆորմացիան տանք անգլերեն լեզվով։ Ովքեր չեն հասկանում հայերեն, ներհետեղեք, կլինի անգլերեն։ We're going to have a second part of the program in English, so stay with us. After first 15 or 20 minutes or so, we're going to continue in English about the same information. Thanks for the attention. So, Mr. Hajian, սկսենք հայերենից։ Ինչ եք կարծում, ինչ է համակատարվում Հայաստանում, ինչ եղավ, քանի որ դուք միշտ գլոբալիստների ամեն քայլին ուշադիր հետևել եք, դուք շատ մեծ գիտելիքներ ունեք եւ ձեր կարծիքը շատ կարեւոր է, հետաքրքիր է, ոմանք որոշ ասենք ներբությունները, մանրուքները դուք Միգուցե ավելի շատ իմանաք եւ շատ անհրաժեշտ կլինի, որ մարդիկ անշուշտ ես չեմ կասկածում, դրա կարիք ունեն ձեզ լսելու։ Հարցածադը գդրվեցավ ցայնը ինտերնետի չար։ Չլսեցիք։ Ես ասում եմ ձեր հայացքը, ձեր տեսաղություն, ձեր հայացքը, ձեր հասկանալը այս հեղափոխության եւ Հայաստանի իրադրության իրավիճակին այսօրվա Ես կուզենայի ձեր կարծիքը որպես ամերիկացի հայ մեր երկրպագուները լսեին ձեր կարծիքը, ձեր գիտելիքները կիսեք եւ ձեր կարծիքը հայտնեք եւ ասեք ինչու եւ ընթացքում ես ձեզ հարցեր կտամ։ Well, ես չէի գոչեր հեղափոխություն, ես գոչեի իշխանապողություն ավելի ճիշտ է։ Հեղափոխությունը նախ եւ առաջ ես կյանքիս մեջ չեմ լսած որ հեղափոխությունը գլա խաղաղ դա հեղափոխություն չէ։ Առաջինը, երկրորդը, եթե մենք կգարտանք Hegelian dialectic-ի փիլիսոփայությունը, կտեսնանք ինչ կատարվեցավ Հայաստանի հետ։ Փաստորեն, սա փորձված քաղաքականություն է, փորձված միտք է, որ մարդոց երկրիմը հասցնես այդ վիճակին, որ օպրեսիվ վիճակը լայվ ով որ կա իրեն փրկելու ընդունի այդ անձնավորությունը, որ իրենց պիտի փրկե, բայց այդ անձնավորությունը, որ եկած է փրկելու, Hegelian dialectic-ի մեջ ավելի վատ է, քան թե առաջ։ Փաստորեն Hegelian dialectic-ի փաստադրությունը ଅଧିକା է։ So ես չեմ տեսնար, որ մարդիկ կգարձեն, որ մարդոց փորը լեցվին է, գերագուրուդեն է, ամեն ինչ հարցերը վերջացավ։ Այստեղը հոգեբանական, ցեղային, իդեալական ցեղասպանություն գերտագոր։ Փասին փաստորեն։ Մեր իրավունքները ոտնագողվի որ փած շատ բարձրեն ոտնագողվի որ փնիկ ժողովուրդներու իրավունքները ոտնագողվի որ United Nations-ի մեջ ընդունված փնիկ ժողովուրդներ որ հայաստը անոնցից մեկն է so անշուշտ է չեմ հավատալ որ հեղափոխությունն էր ասիկա միաժամանակ չեմ հավատալ ուղղակի հեղաշրջումը չէ իշխանապողություն մներ որ
ժողովուրդը հոգնած էր երևի եւ ուզեց փոփոխություն տեսնա։ Եվ անշուշտ է փոփոխությունը տեսնալով չեմ կարծել որ ավելի լավ մի դեր թա օգնամ միջավայրը։ Ես ուզում եմ ձեզ մի հարց տամ, որ մեր լսողները իմանան ինչի մասին է խոսքը գնում։ Այդ մեր կապը կորեց։ Չէ, ես կլսեմ որ չես։ Այո։ Ձեր այո։ Հեգելյան դիալեկտիկան բացատրեք, որովհետեւ շատ մարդիկ չեն հասկանում դա ինչ է։ Ես գիտեմ դա, դուք գիտեք, իմացող մարդիկ գիտեն, չիմացողը չգիտի ինչ բան է հեգելյան, ասենք դիալեկտիկը։ Մի հատ երկու բառով եթե կարելի է բացատրեք դա ինչ է։ Հեգելյան դիալեկտիկը սիստեմն է, որ գտանի ժողովրդին այդ շրջանի ժողովրդին կամ երկիրներուն թեպի complete state-ի դա կառավարության ստրուգը դառնա։ Հեգելյան դիալեկտիկի մեջ խոսքերն գրված է եւ այդ փիլիսոփայության մեջ երեխան գծրվի կառավարության համար, ոչ թե ընտանիքին համար։ Ոնց համաշխարհային կետնի վրա գտեսնանք որ մեծ պայքար մը կա individualism-ի եւ ժողովրդա state-ի մեջ։ Այսինքն անհատը կծնվի կոլեկտիվիզմի մեջ, individualism եւ կոլեկտիվիզմ։ Այո, շատ մեծ պայքար մը կա եւ կոլեկտիվիզմը գտանի թեպի միջազգայնականության, գլոբալիզմի եւ մեկ աշխարհի կառավարության, որու մեջ չունի որևէ մեկ անհատական նորմեր, ազգային նորմեր, ինքնագիտություն, մշակույթ, այդ բաները կվերանան մեկ խոսքով գտանան մեկ աշխարհի կառավարության կոնտրոլի տակ, որու հեղինակն է Սողոմոնի տաճարի Աստվածը, որը Արուսիակն է։ Հայերենով մենք կգտնենք Արուսիակ, Սատանա, Satanism, Illuminati, ինչ որ ուզեն գսել։ Շատ տարբեր բաներ կա բացատրելու։ Ամենայն թեւս Հեգելյան դիալեկտիկի միտքը եւ ավելի ես կրնամ փաստել 1989-ին ես audio tape ունիմ, որ քախնի record եղած է, հայերենը չեմ գիտեր ինչ ալոր record։ Ցայնագրված է, քախնի ցայնագրված է, որ սովետական միության փլուզումի ժամանակ ես չնայած սովետական միության գոմը չեմ, թեմ եմ սովետական միության, բայց ամենայն թևս սովետական միության փլուզումի ժամանակ audio tape-ը գար որ ժողովրդին այդ վիճակին բերեն որ ժողովուրդը բիդենտունի միջազգային կառավարության օրենը։ Եկե իշխանությունը գտնեն որ ժողովուրդը օպրեսիվ գլա եւ ով որ կա ատկեց վերջ ժողովուրդը մի անգամ են գվազե որովհետեւ ազատություն գուզե, անկախություն գուզե։ Բայց չեն գիտեր այդ անստավորությունը որ եկավ ով է գբատկանի նույն խումբին, գբատկանի նույն կառավարության, գբատկանի նույն ուժին Հեգելյան դիալեկտիկը ադիգա է, ինչպես որ այսօր աշխարհը գտարվի գործերի այդ աստիճանի որ մարդիկ կհոգնին որ ամեն ինչ են։ Եվ հանգարձակի մեկը պիտի կապիտեսե որ ես եմ դեր այս ամեն ինչին, ես ցեզ եկած եմ փրկելու եւ մարդիկ պիտի հավատան։ Հավատալեն մեջ ավելի վարին երթապաստում են։ Հեգելյան դիալեկտիկը order out of chaos։ Solution Ինչպես Order out of chaos։ Այո, order out of chaos, այո։ Order out of chaos։ Chaos-ը կստեղծվի, order-ը կփերվի, order-ը ավելի վատ է chaos-ին։ Փաստորեն ադիգա է։ Փաստորեն մի քիչ ավելի հայերեն հայաստանցիների հայերենին բացատրեմ, որ հասկանան։ Դա նշանակում է ստեղծել անհանգստություն, խնդրեմ ստեղծել, ասենք եւ այդ խնդիրներ ստեղծել եւ խնդիրների լուծումը առաջարկել։ Փաստորեն ճիշտ կլինի որ մենք դա այպես նկարագրենք։ Հիմա դուք այդ Լարիսա Մինասյանի ճառ անգլերեն, որը որ նա հայերեն թաքցնում էր, որտեղ նա ասաց, որ Հայաստանը մոնոէթնիկական երկիր է, ուրիշ ազգեր չունի եւ դա մեծ խնդիր է ներկայանում, որ նա սկսեց իմ ամերիկացի ընկերս անգլերեն լսելով դա, ինքը libertarian է, ասեց it looks like this woman wants to take your nationality away. Թարգմանում եմ ամերիկացի մարդ դուք այնտեղ զոմբիները որոնք չեն ուզում հասկանան ամերիկացի տղան ուղակի 10 րոպե այդ տեսանակը նայելով ասեց որ այս կինը երևում է որ նա ուզում է ձեր երկիրը կործանի որտեղ նա ասում էր որ Լարիսա Մինասյան եթե հիշում եք անգլերեն որ
մեծ բռնության ընտանիքի խնդիրներ կան Հայաստանում, փոքրամասնությունը ճնշված է, դիսկրիմինացիաներ կա, այդ շատ մեծ խնդիրներ ա, գիտես ինչն է հետաքրքիր Պետրոս ջան, դու մի ասա, ես շատ մեծ խնդիրներով երկրից եմ, որտեղ մարդկանց ճնշում են, տեղակ չէի նույնիսկ։ Պարզվում է Լարիսան իմ աչքերս բացեց, որ մենք շատ մեծ խնդիրներ ունենք, ռասիզմի խնդիրներ կա Հայաստանում, դու մի ասա, կանանց ջարդուխորտ անելու խնդիրներ կա, երեխաներին լավ չդաստիարակելու մեծ գլոբալ խնդիրներ ունենք եւ խնդրեմը նաեւ այն է, որ 97% հայեր են ապրում, դա շատ մեծ խնդրեմ է եւ այդ Մարոկոյի պայմանագիրը կնքեցին Մարաքեշի եւ հիմա արդեն մեր United Nation-ի, ասենք OON-ի ռուսերեն ասածով ենթարկվելով այս այսօրվա դավաճան կառավարությունը պետք է բերի լցնի Հայաստան տարբեր ազգեր եւ երեկվա իմ հաղորդումը Տես Սարգսյանի հետ խոսում էր ամբողջովին դրա մասին, որը դուք կոչում եք ցեղասպանություն։ Հիմա ինչ մենք պետք է սպասենք այս ամեն ինչից եւ ինչ պետք է ձեռնարկել ձեր կարծիքը դրա։ Նախ այդ անձնավորությունը Լարիսա Ահարոնյանը կամ Մինասյանը, չեմ գիտեմ։ Մինասյան, այ տղամարդը։ Լարիսա է անունը։ Լարիսա Minasyan, որին ես համարում եմ իմ համար ինքը կին չի, ինքը լեսբիան է, ով այդ իր անձնական գործն է, բայց Ռոսի աշխատողը։ Այո, որը կարելի է ասել դրանք հայկական Փարսավանտարգի հայկական լեռնաշխարհի հայ այրունի հետ կապ չունեցող անձնավորություններ են, դրանք հայեր չեն, հայախոս հրյաներ են, ես պարզս եմ, երի թուրքեր են, որոնք եկած են մեր մեջ, քանթելու հայրենիքը, որոնք եկած են ասկի հիմքերը քանթելու, որոնք սովետական միությունեն ժամանակ միջև այսօր նույն կոմունիստականներն են, ավելի ճիշտը, որոնք կանգնած են ասկը քանթելու, որոնց նախահայրերը սպանեցին իսկական հեղափոխական ֆեդայիները, վրընդեցին նշտեի նման, բանդարգեցին, եւ որոնց նախահայրերը եւ իրենց ծնողները Ստալինի հետ իսկական ասկայնական ժողովուրդը, որ կապրեր Հայաստանի մեջ, ղրգեցին թեպի Սիբիրներ, սրանք հայ չեն, բայց ինչ կվերապերի իրեն փոքր ուղեղին, այսպես ասեմ, շատ փոքր ուղեղ է ադիգա, մենք այդ փոքր ուղեղը շատ շուտ կրնանք ճանաչել, եթե մենք գիտնանք մեր իրավունքները։ Մեր իրավունքները United Nation, միջազգային ազգերը ունին բնիկ ժողովուրդներու իրավունքներ, չեն գոչեր ադիգա ռեյսիզմ, օրինակի համար Միացյալ Նահանգներում մեջ կան հնդիկները, ամերիկացի հնդիկները, բնիկ ժողովուրդը, որ ամերիկացիները, որ հոս կապրին, իրավունք չունին երթալու իրենց շրջաններու մեջ ապրելու, իրավունք չունին իրենց առօրյա կյանքի մեջ մտնալու, իրավունք չունին իրենց խառնվելու, բնիկ ժողովուրդ են, պաշտպանված են եւ իրենց դրված է իրենց տերիտորիաները, թե որովհետեւ Միացյալ Նահանգները այդ հիմքերով վրա հիմնված է, բայց իրենց դրված է իրենց տերիտորիաները եւ այդ տերիտորիաների մեջ federal government-ը իրավունք չունի մտնալու։ Այո, դա բնիկ ժողովուրդներու իրավունքներն են։ Այսօր առնենք Հրեաստանը, Իսրայելը գսեն։ Իսրայելը ունի իրենց բնիկ ժողովուրդի, թեպետև իրենք ժողովուրդ չեն, ազգ չեն, գրոնք են, բայց դարձուցած են խոսքի օրինակ ժողովուրդի ազգի, իրենք ունին իրենց իրավունքները։ Իսրայելի մեջ այսօր իրավունք չունի որևէ մեկը հրյա դառնալու։ Օրինակներով գսեմ որ, որով իրենք այդիկա ուրեմն ռեյսիզմ է, չի, իրենք իրենց գրոնական իրավունքները քաղած են։ Հայերը ունին իրենց բնիկ ժողովուրդներու իրավունքները, որը գտնվի Ոսենյան Հայաստանի մեջ, շատ բարձ, Սևրի պայմանագիրի մեջ, եթե մենք լավ սերդենք։ Մենք մեր բնիկ ժողովուրդ ասկի իրավունքները տրված է մեզի Սևրի պայմանագիրի մեջ, եւ եթե մենք լավ գսերդենք, եւ United Nation-ը բնիկ ժողովուրդները կճանչնա, եւ այդ մրակոյի պայմանագիրը, որ իրենք ընդունին Հայաստանը եւ պայմանագիրը եթե ստորագրերը, ինչպես որ գսեմ, ստորագրերը չեմ գիտեր, ստորագրությունով չի եղել, համաձայնվել համաձայնությունը ստորագրությունը։ Իրանք հատուկ են նենց արել, որ ասեն մենք չենք ստորագրել, բայց ոնց որ ասած օքեյ տրված է եւ այդ վիզաների ծրագրամը արդեն աշխատում է եւ դա արդեն իրականացվում է։ Փաստորեն այս ասկատավները Լարիսա Մինասյանի վես, որոնք նախահայրերն են սորոսականները, յուրի թուրքերը, որոնք հայատյաց անձնավորություններ են եւ այսօր գծեվացնեն իրենց որպես
հայեր, բայց հայ չեն, open society գսեն այդ կազմակերպության անունը, եւ այսօր 1001 տեսակի open society կորցականներ կան Հայաստանի մեջ, հոսալ կան սիրելի հայրենիքներ, հոսալ Միացյալ Նահանգներում մեջ, եւ որ մենք լավ գսերդենք, ինչ կգադարվի, որ ես դուխուր սրտով գսեմ, ինչ կգադարվի, որ Թրամփի հետ, open society-ն Սորոսի կազմակերպությունն է, նորեն գուզե, որ այս անձնավորության, որ այս լեին նախագահն է տապալել, որովհետեւ չուզեր, որ ասկային ինքնավարություն, ասկային հասկացողությունը լա։ Մարդու գուզե, որ իր երկիրը վերականգնեցներ, չեն ցկեր, որ մեկ խոսքով։ Թրամփի խնդրումը այդ է ոստը։ So, եւ հայերն անշուշտ է գմիանան գահույեն այդ մարդուն, որ ցեղասպանություն չունենեց, կարծես թե 7 միլիարդ ժողովրդի մեջ իրեն հոգսը միան մենք ենք, որ նույնիսկ գահույեն կոր իրեն փաստում։ Մենք բոլորս գիտենք, որ Թրամփը իրանց ձեռքերում է գտնվում, դա դրանում իհարկե ոչ մի կասկածանք չկա, իր ձեռքից շատ բան չի գալիս, բնական է։ Հետո գիտես ինչ կուզենայի հիշել, բայց ես կրնամ ասել, այսօրվա այդ հայտարարությունները որ գրեցենք, ես օրինակով դիսեմ։ Այսօր կուզեն ասկային թավանություն ունեցող ասկերը վերանան։ Փորձեցին թուրքիզմը, հայերուն փորձեցին թուրքիֆայեն, Թուրքիո մեջ, չի կարողացան, ծպտված հայեր կան այնտեղ, որ գրցան, փորձեցին սովետական միության ջնշումով վերացնել ասկային ինքնահասկացողությունը, հայերը ոտքի կանգնեցան Արցախի մեջ եւ նորեն ուզեցին ազատագրել։ Հիմա իրենց վերջի կապը եկավ, փորձեցին սուրով, փորձեցին զենքով, փորձեցին դեղահանելով, փորձեցին ամեն ինչով, լեզուն փոխելով, ժամանակին գիլիկյո մեջ եւ որ մեկը հայերեն գխոսեր, լեզուն կգդրեին։ Հայերեն խոսիլ արկելված է գիլիկյո մեջ։ Չի կարողացա։ Չէ՞ որ ուզում են հիմա հայերեն լեզուն համասարաններից որպես պարտադիր դասավանդություն հանեն։ Այո, դրանք նորեն դպրոցներից էլ մեր վանքի պատմությունը հանեն, մեր քրիստոնեական Աղջան նախարարներ են, հայ չեն անում, հայացի ծևով գմոդան, եթե հայ լայն եւ հայրենիքի մեջ գավրին, բանակից չեն փախեր եւ ֆեմինիստական շարժումներու չեն միանալ, հայ այդ բաներում մեջ չի գնալ մտնալ, ոչ կգնա մտնալ միասերականության մեջ, ոչ կգնա ֆեմինիզմի մեջ գնա։ Հայը ունի նախահայր հայք, որ բայկարեցավ այս բոլոր ուժերուն, փելի ուժերուն եւ հաղթեց։ Փելին մեջ կա այսօրվա Լարիսա Արոնյանի խոսածը, Բաբելոնի աշտարակն է։ Մինասյանի, այո։ Այո, Բաբելոնի աշտարակն է։ Ետ կվերականգնեցնեն, որ Բաբելոնի աշտարակը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ժամանակին սավ պետք է վերականգնեցնեն։ Ես հիշում եմ, այո։ Հայը չի գնար այդպիսի հայտարարությունները։ Դրանց մեջ հայկական հայրուն չի գա։ Հայը եւ որ ունի նախահայր հայգի զավակը չի գնար այդպիսի խոսքեր ասել, որով հայգի այրունը իր մեջ գոսի ասկային սկզբունք ունեցող ինքնակետություն ինդիվիդուալիզմն է։ Ամենատեղս այսօր որ գարնենք որ այս բոլոր տեսակները գտեսնանք որ մարդիկ այդ թշպախտությունը առնելով գուզեն որ կորզածել արիթը Լարիսա Մինասյանի նման open society հրյա զինվորները եւ կանթել ասկը կանթել ինչ որ մնացած է ասկի մեջ սա եւ որ մրակոյի բաները գուքան միջազգային կառավարություններու կապը կտրվում միշնն է կարողացան չարթել կարողացան մեծնել լեզուն գդրելով չգրցան ասկա մեր հողեն թուրսանորով չգրցան հիմա ինչով իրենեն մթերնետիով իրենեն զունուներով իրենեն հասկացաք միտքը զունուներով եւ որ հայ չի ծնվիր երեխան գասկնակ որ ասել որ իմիգրեշններ ուկա անշուշտ է արդեն ասկը կվերանա որովհետեւ հաջորդ սերունդները հայ չեն մնա սա իրենք եթե ռեյսիզմ են իրենք ամենը մեջ ռեյսիզմն է ռեյսիստը իրենք են որ ասկը գուզեն որ կանթեն ռեյսիստը այդ է որ գուզե ասկի հիմքը կանթեն ռեյսիստը այդ է եւ որ գսե Հայաստանը միան հայերուն չէ դա հայ չէ դա թուրք է եւ պետք է այլևս ճանաչենք այս մարդոց ով են ոչ թե միայն խոսինք ոչ թե միայն դուք մի նայեք այստեղ մի քանի մարդիկան Միացյալ Նահանգներում մեջ ելեր են Facebook-ային կայքերով գբորան չեն ամեն հայերը այստեղ անոնց համացան չեն ինչ որ գդարվի որ Հայաստանի մեջ համացան չեն ամենը սուդ է այդ բաները վարձկան հովիվներ են դրանք չգիտեմ որուն համար աշխատին Ամերիկայի կառավարության համար
Իսրայելի կառավարության համար ասկաթավեր են։ Այո։ Գիտեք ես ինձ կուզենայի նշել շատ Պետրոս ջան, պետքա որ մեր լսողները մի բան հասկանան, այդ բոլշևիկական եւ կոմունիստական շարժումը որ կար, դա ոչ միայն հայերի դեմ էր ուղղված, այլ ռուսերի, քանի հատ ռուս, քանի միլիոն ռուս իրանք կործանեցին։ Քանի հատ ռուսական վանքերը վառվում էին, գրքերը վառվում էին, ռուսական ինտելիգենցիան վերացրեցին, ով սաղ մնաց փախավ ֆրանսիաները, ամերիկաները։ Ես ուզում եմ որ լսողները հասկանան, ով չեն հասկանում, դա այն բաները որ կատարվեց բոլշևիկների ժամանակ, որոնց դեմ դուրս եկավ Նժդեն, դա ռուսերը չէին, Նժդեն ռուսական միջև բոլշևիկների գալը բանակի սպայ ա եղել։ Ինքը ռուսական empire-ի, որը թուրքերի ջարդը տվել է, եւ հայերին հնարավորություն ա տվել Թիգրիզը կառուցել, Բաքվում գործով զբաղվել, դրանք են եղել իսկական ռուսերը։ Այսօրվա օրում Ռուսաստանը գլոբալիստների դեմ կռիվ անում, ինչպես գիտենք, քաջ Սիրիայից, Պարսկաստանի հետ, ասենք, աջակցելով Պարսկաստանին, Ռուսաստանի մեջը միևնույն ժամանակ Ռուսաստանի մեջ պայքար կգնա, որովհետև նույն Լարիսա Մինասյանականները, Նավալնիները եւ իրանց նման մարդիկ փորձում են դեստաբիլիզացիանել Ռուսաստանը, նույն արտասահմանից Սորոսից եկած օրգանիզացիաներով, բայց Ռուսաստանը մի քանի ճիշտ քայլ արել, ընդունել է օրենք, որ ամուսնությունը պետք է տեղի ունենա միայն տղամարդու եւ կնոջ մեջ, սարքել է հանցանքային հանցագործություն, ասենք տարածել հոմոսեքսուալիստական մտքերը, պրոպագանդա անելը, արդեն դա ճիշտ քայլ է, շատ ճիշտ քայլ է, եւ այլն, մի քանի ճիշտ քայլեր են Ռուսաստանում դրա դեմ արել, որովհետեւ Ռուսաստանի ընդդիմությունը բոլորը կազմված են սորոսականներից, լիբերալ, եւ Սորոսի հիմնարկությունները Ռուսաստանից վրընդել են։ Հիմա այսօրվա օրով մենք ունենք միակ ասենք ուժը, որը որ մենք կարող ենք որի վրա ասենք թիկունք դնել, դա այն հակագլոբալական ուժերն են, որը կոչվում է Ռուսաստան, Պարսկաստան, դե Սիրիան շատ թույլ վիճակում է գտնվում մեր հարևանության մեջ, ցավոք սրտի Վրաստանը արդեն գնաց մեր ձեռքից, շատ ահավոր վիճակ է, երբ որ Սաակաշվիլին այդ հեղափոխությունը արեց, ինքը սկսեց բոլորին, նույնիսկ դուք կարող եք գնալ դառնալ Վրաստանի քաղաքացի, բոլորին տվեցին քաղաքացիություն։ Նա մասնավորապես Թուրքիայի քաղաքացիներին, որոնց Էրդոգանը փող էր տալիս $10,000, որ գնան հիմնավորեն իրենց բիզնեսները եւ ընտանիքները Բաթումիում։ Արդեն ցեղասպանությունը վրացիների վրա սկսվել է։ Էլ չեն խոսում Ուկրաինայից եւ այլն։ Հիմա ես մի հատ հարց ունեմ սենց հետաքրքիր։ Դա հարցը ինձ միշտ տանջել է այս վերջերս։ Միթե Սերժ Սարգսյանը լինելով ես իր կողմնակիցը չեմ, գիտեմ ձեր հայացքներից դուք էլ իր կողմնակիցը չեք երբեք, ինքը շատ մեծ սխալներ ա թույլ տվել եւ անձամբ ինձ ինքը տենց մի հաճելի անձնավորություն չի, բայց միթե Սերժ Սարգսյանը չգիտեր, որ եթե ինքը փոխեր Հայաստանի օրինձնական օրենքը, որ from a presidential-ից դեպի premier minister, ոնց որ պատրաստեց տեղը, ասենք, պատրաստեց տեղը Փաշինյանի համար, Փաշինյանը քրիտիկ էր անում, ասում էր սխալ է, այս ինչ արել, պետքա գնա հետ փոխենք, բայց ինքը եկավ շատ հարմար այդ աթոռին նստեց եւ 2 տարվա մեջ ձեն չանեց։ Միթե Սերժ Սարգսյանը չգիտեր ինչ է կատարվում եւ չէր հասկանում, ես չեմ կարծում ինքը այդքան հիմար մարդ է, որ այդ փոփոխությունները անելով եւ ինքը իրան պրեմիեր մինիստրը նշանակելով, վարչապետ նշանակելով ժողովրդին ավելի կբարկացնի։ Ես այդ հարցը միշտ ունեմ, այդ հարցը ինձ տանջում է, ինչ է կատարվում այնտեղ ձեր կարծիքով։ Դա ոնց եղավ, ինչ եղավ։ Well, իմ կարծիքս լման դարբեր է ադոր վրա, ես կնամ բացատրել իմ կարծիքս։ Պարլամենտական համակարգը այդտեղը այդ երկրները, որ պարլամենտական համակարգ են, ինքնավարություն չեն, անկախ չեն։ Դրանք պարլամենտական համակարգը կպատկանի մեկ ուրիշ կառավարության, որը ինքն է նախագահական թագավորը, որ այսօր ես կտեսնամ իմ տեսակովս, այսօր Բրիտանիան է այսօրվա Հայաստանի դերն ու դիրականը, ոչ թե ճիշտ Ռուսաստան ավելի ճիշտ է։ Վերջիվերջո այնտեղ նախագահ եթե մեր տեր ու դիրականը լիներ, ոչ մի Սորոս մեր մոտ չէր լինի, Լարիսա Մինասյանն որ ինչպես որ իրենք կսեն Ռուսաստանն է, չնայած ես ոչ մեկուն չեմ ուզել լա, այս ամենայն թեւս այդ չաբալ սելով չեմ կարծել որ Ռուսաստանն է դերը, կգարձեմ որ Բրիտանիան է այսօրվա դերը, որը վերջիվերջո նախագահը կնած Բրիտանիա են
եւ Բրիտանիային նշանակվեցավ, որ այսօր ցայն չունի, sense վարակյուրի յետևը կանգնած նախագահը մնե, որու ղեկավարն է Անգլիայի թագավորությունը, շատ բարձ է Բրիտանիան է։ So Բրիտանիան, որ այսօր ղեկավար է parlamento, Բրիտանիան իրեն orientation-ը պիտի մտցնե։ Բրիտանիային orientation-ը, ոստե շատ լավ պետք է գիտակից լան։ Բրիտանիային orientation-ը միջած նոր աշխարհի կառավարության հիմնվելն է։ Ով ընդունեց Վերֆլորի պայմանագիրը, declaration-ը։ Բրիտանիան, որու նահատակներով, հայ նահատակներով 1919-ին, որ հայերը կնահատակվեին, մեր հողատարածները գրավեին, հանկարծակի Բրիտանիան ելավ մեծ լուր մահանեց եւ Նյու Յորքի հрьяաները, որ 6 միլիոն հрьяաները կսպանվին։ Հрьяայի ցեղասպանություն չի կար այն ժամանակ։ Այն ժամանակ կար հայերի ցեղ։ 1921-ին նորեն 6 միլիոնի պատմություն հանեցին, որ Թուրքիա պետությունը գուզեին որ հիմներ։ Եվ այդ աղմուկները հանեցին, որոնց հիմնադիրը նույնիսկ եղավ Բրիտանիան, Բրիտանիայի հայտարարություններն էին ասում։ Իսկ դուք մոռացաք, երբ ռուսը արդեն մտնում էր Ստամբուլ, ով չթողեց որ ռուսը մտնի Ստամբուլ դրանց հարցերը։ Ապրես, շատ բարձ։ Ով թավաճանեց Մերգիլիկյան, Անգլիան, նույն պետականություններն են, նույն կազմակերպություններն են, նույն ղեկավարություններն են։ Եվ որ այսօր որ մենք լավ գսերդենք Կուպետապը, որ եղավ Թուրքիո մեջ, շատ եթե մանրամասությամբ գսերդենք 2016-ին էր, չէ՞ կարծեմ 16-ին էր, հա։ Թուրքիո կուպը եղավ փորձը հեղափոխության, որ հաջողեցավ, եթե ճիշտ ուզես գտնալ, հաջողեցան իրենք Բրիտանիան էր կանգնած հետևը։ Ինչի համար։ Բրիտանիան գուզեր նոր աշխարհի կառավարությունը հիմնել։ Եվ որ Եվրոպական խորհուրդը իր ժամանակը շատ երկնցուց հիմնելու նոր աշխարհի կառավարությունը, Բրիտանիան ոտրա որ թորս կա։ Եվ ինքը նոր աշխարհի կառավարության նոր քարտեզներ հիմնեց։ Եվ այդ քարտեզին մեջ ներառեց, ես ասիրա բարձր եմ, Իրանը, Թուրքիան, Ռուսաստանը, որ իր լուծի դագլա նոր աշխարհի կառավարության մեջ։ Երբ որ Էրդողանը ճուզեց ետ կանգնել, պատիժ հասավ իրեն։ Եվ երբ որ խոստացավ պիտի ընթանա այդ բանին, կտեսնանք որ այսօր արդեն Թուրքիան լրիվ դուրս եկավ Սուրիայեն։ Եթե լավ գսերդենք, ոչ թե բարձվեցավ, այլ դուրս եկավ, հիմա ասենք հաղթեց, լավ է։ Բայց ամենայն թեւս որ մենք այս անալիտիկները կտեսնանք, որ դժբախտաբար իրեն Բրիտանիայի գլխավոր քաղաքապարախոսությունն նոր աշխարհի կառավարություն հիմնել եւ ասկերը լուծել, այսինքն հանել այդ ամեն ֆեմինիստական cultural marxism-ի ամբողջ այդ միտքերը ուղղան որ Բրիտանիային որ այսօր մեր parlamenti վրա խոսք ունի ասելիք եւ ինքը իրենք ղեկավարեն այդ parlamento։ Եթե ոչ Հայաստանի հարստությունը ով կողնա որ կանադացիները կողնան որ ամերիկացիները կողնան որ չեմ գարձել։ Ամբողջ Բրիտանիայի իշխանությունն է երևանից Հայաստանի ոսկի հանքերի կողությունը։ Պետքա եւ նույնիսկ նշել մարդկանց, որ ամերիկան եւ ամեն ամերիկյան պրեզիդենտը ստիպված ալինում գնալ եւ հյուրընկալվել House of Rothschild-ի մոտ անպայման պետք է հյուր գնան։ Հիշում եք Օբաման, Կլինտոնը, բայց ով չի գնա։ Բուշը, Ացիկակուր մոտ եւ ծնկաճոկ երթում տվեցին իրան։ Հիշում եք այդ նկարները։ Էլի սարը Թրամփը Անգլիան ղեկավարում է Միացյալ Նահանգներին, ինչքան որ ցավ ու ինչքան որ ոնց որ ասած խնդիրների առաստ գալիս Ամերիկան, դա միշտ եղել է, ասենք, Անգլիայի եւ Իսրայելի ճնշման տակ։ Մենք ստեղ ապրողները դա գիտենք դրա մասին։ Որտեղ Ամերիկան ոչ մի շահ չունի իրեն զինվորներին ուղարկել Իրաքներ, Աֆղանիստաններ եւ այլ այդ կռիվների մեջ մտնել։ Ամերիկային շահ դրանում չկա։ Բայց ցեզ ասեմ այսօրվա նախագահի Թրամփը շատ լավ սիրված չի Անգլիայի եւ Ռոսիայի կողմից, շատ հեչ լավ սիրված չէ։ Եվ իրենք աչաբա լավ չի հյուրընկալեցին Թրամփին, եթե լավ։ Դրա համար էլ, այո, դրա համար էլ սկսեցին ստեղ խոսալ, որ Պուտինն է իրան նշանակել, Պուտինն է սարել են արել, իրանք իրան ուզում են ոնց որ ասած Երևանյան դիալեկտով ասեմ, սղծնեն արանքից հանեն, դրա համար ինքը այդքան Իսրայելին բաներ է անում, լավ բաներ է անում, որ ցույց տա, որ ոչ, նայեք, ես ձեր հետ եմ,
Կինս աղջիկս հրայ է, ես հրաների հետ եմ, մայրաքաղաքը տեղափոխեց, տարավ ապալ-փապալես արեց, այն արեց պայմանագիրներ այ մակնքում պալեստինցիներին ճնշելու, քանի որ ես հավատում եմ այդ ուժերը այնքան դաժան են, այնքան ուժեղ են այդ սև ուժերը, հիշեք Քենեդիի պատմությունը, որպես մարդ յուրաքանչյուր մարդ կվախենա իր ընտանիքի եւ իր ապահովության համար։ Հիմա մի հատ ուրիշ հարց ունեմ տալու։ Ամենահետաքրքիր պահը հիմա սենց մի հատ մոմենտ ա եղել, որ ասենք հիմա այսօրվա օրով դրությունը այսպես է Հայաստանում։ Այս որ իրանք ուզում են օրենսդրական ասենք ռեֆորմ անեն եւ դատավորներին Թոմասյանին սարքում են միգուցե քիչ ամնում արդեն չգիտեմ թշնամի, դա ռոպագանդա է մաքուր, բոլորս գիտենք, նա այնքան համեստ մարդ է, որ նույնիսկ իր պետական Падավատ, որ ասում են, լիմուզինով չի ման գալիս, ինք իր սեփական մեքենա միշտ քշել, որ ինքը իր հետ լեզու կգտնեն, քանի որ ինքը փորձարու դատավոր է, թողել են իրան այնտեղ, բայց հենց որ ինքը չհամաձայնվեց իրանց ոնց որ ասած անչափության, անօրինական օրդերներին ենթարկվի, հիմա արդեն սկսեցին իր վրա ոնց որ ասած փուշ անել եւ փորձում են ժողովրդի միջոցով, չհասկացող, չիմացող ժողովրդի միջոցով ինչ որ մի ձևի ազդեցություն ներկայացնեն եւ կարծեմ պետքա 650,000 մարդ ասի այո, որ այդ ամեն ինչը կատարվի։ Դուք ստեղ տեսնում եք, չէ, պանիկի մոմենտը, իրանց վախը, որ իրանք գոչում են, որ մենք հայերս ուրիշ երկրներից գնանք եւ ասենք այո, դա բացահայտ խոսում է նրա մասին, որ իրանք վախեցած են այսօրվա Հայաստանի այսպես կոչեցյալ ղեկավարությունը, իշխանությունը, վախեցած են, գիտեն, որ իրանց մոտ դա չի ստացվելու, որտեղ 650,000 հոգի մարդ այնտեղ չի լինելու եւ հիմա այսօր Երևանում բոլոր հակադրող ուժերը ստեղծում են կոմիսիոններ, որ եւ կոչում են համաշխարհային, ասենք, որոշ անձնավորություն կազմակերպություններին, որ գան եւ հետևեն, որ կեղծիք չլինի։ Հասկացաք այդ այոյի մեջ։ Պաստորեն մենք գործ ունենք շարլատանների, ստախոսների եւ ոնց կեզ ասեմ, սորոսային թշնամիական ճամբարից ուղարկված մարդկանց հետ եւ իրանց անհաջող լինելը եւ մեր հաղթանակը հայ ժողովրդի հաղթանակը այդ ամեն ինչի դեմ կախված է միայն եւ միայն մեր արթուն լինելուց։ Ես ճիշտ եմ ասում այսպես, մտքի դուք համաձայն եք, ստեղ զենքի հարցը չի, մեզ վերջին բանը որ մեզ պետք կլինի, դա դեստաբիլիզացիան Հայաստանի, էլի փողոցներ փակել եւ այլը, դա մեզ պետք չի։ Ժողովրդի արթնանալը ամենամեծ զենքն է։ Դուք համաձայն եք դրա հետ։ Ես համաձայն եմ, որովհետև որ այսօրվա Լարիսա Մինասյանի, Լարա Ահարոնյանի միշնները, որ գտեսնանք, որ այսօր գուզեն քանթել հայ ընտանիքը, հայ ասկի սկզբունքը, որոնք նույն բոլշովիկներու զավակներն են, որոնք քանթեցին ասկային հոգին սովետական միության ժամանակ։ Ռուսաստանը, չմոռանաք, քանդեցին Ռուսաստանը։ Սպանեցին 20 միլիոն ռուսեր, ճիշտ է։ Այո, մեր քրիստոնյա եղբայրներին, որոնց հետ միասին մենք թուրք ենք կոտորել։ Մի մոռացեք, որ Ռուսաստան էմպայրի ժամանակ ամենամեծ պաշտոնները տրվել են հայերին։ Նույն մեր նկարիչ Այվազովսկին Ղրիմի տերուտիրականն էր, ինքը հարցեր էր լուծում, ինքը Ֆեոդոսիայում անցկացրել է sewing system, ամեն ինչ ինքը կառուցեց, ինքը աստվածի պես մարդ էր ռուսական էմպայրում, Լազարևները, գուբերնատորները, ջեներալները բանակի մեծ թվեր կա այդտեղ, ամբողջ Թիֆլիսի տարաշրջանը տրված էր հայերին, ամբողջ Թիֆլիսը կառուցել են Մելիք Ազարյանցները, Արամյանցները, Բաքուն, որտեղ ռուսը այն ժամանակվա մաքուր ոչ բոլշևիկական ռուսը հասկացել է, թե ով է հայը իր համար։ Նրանք հիմար չեն, իսկ այս ձեր ասած այս բոլշևիկական շարժումը արդեն ոնց որ ասած օծի թույնի պես մտնում է մարդկանց հոգու եւ սրտի մեջ։ Դուք կասեիք, որ դա իմ փիլիսոփայությունն է, որ ես հասկանում եմ, այսօր գնում է պայքար մարդու հոգու համար։ Սա սատանիզմի մի հատ մյուս phrase-ն է, որը եկել է մեր գլխին հիմա։ Well, ոստեղ Միացյալ Նահանգներում մեջ ադիգա սկսվեցավ 1960 թվականներում։ Անգլերենով գսեն դրան cultural marxism, որ գտանի մարդուն complete zombification-ի մեջ։ Եվ այսօր Ամերիկայի մասին գսեն, նայեք Կալիֆոռնիան ինչ էր։ Կալիֆոռնիան մարդիկ կգարձեն, որ ոստեղը քերեցկություն է, ես ինչ գիտեմ ինչ է։ Կալիֆոռնիան հոմլեսանոց դարձել է։
նույն cultural marxism է։ Այո։ Ասպան գլա օրը։ Քանի տրագեդիկշն կա, դրա նարկոտիկ գործազոներ կան, դրագի բիզնեսը, քանի child rapist-ներ կան։ Այստեղի փանդերը, որ ես 20 տարի աշխատել եմ, 20 տարի փանդերու մեջ աշխատել եմ, 1980 թվականին 20,000 փանդարիալներ կար։ Այսօր 240,000 տարվա մեջ փանդարիալ կա ամեն տարի։ Քանի տոկոս բարձրացել է։ Երեք Լոս Անջելեսի մեջ տարեկան 350,000 հոգի տարեկան սերպակալվի, տարեկան տվյալ crime-ներու համար, հաշի վրեք, նարկոտիկի պրոբլեմը, շատ մենս պրոբլեմը, homeless-ի պրոբլեմը, շատ մենս, սա ամենը cultural marxism-ն եկավ, աստեղ public school-ներով, որ այսօր այդ հետամնաց հրյա, հայախոս հրյաները Լարիսա Մինասյանի պես, որոնք մտած են Հայաստան, նույն քաղաքապարախոսությունը գուզեն որ դարազել, ինչը որ Ամերիկան կանթեց, Ամերիկայի ընտանիքի հասկացողությունը կանթեց, Ամերիկայի սկզբունքը կանթեց, եւ այսօր այս մարդը որ գուզե որ վերականգնեցնել Ամերիկայի սկզբունքը, վրան կհարցակեն որ հետամնաց հայերով նույնիսկ աստեղը, այս կրնամսել, հետամնաց, cultural marxist, socialist հայերով, որ մեզի ընդունակ չարինա, պաստորեն այո, Պարտապար ինչ որ գտեսնանք որ հոնդերը գադարվի որ հոստերը փորձված է, կոնեմ աստեղը թողնային եւ աստեղի փորձեն թողերտան։ Գիտես շատ կարեւոր բան մսեմ։ Շատ նոր օրենքը գուզե որ Միացյալ Նահանգներու Կալիֆոռնիայի շրջանը անցնել։ Միասերականները որոնք երեխա կբռնապարեն, չի փանդարգվին։ Տեղյակ եմ, ես Ջեֆրենզի մոտ լսեցի դրա մասին։ Այո, անկախությունը, ազատությունը գերտակոր աննորմալ մարդոց ցերկը։ Ընտանիքի գազմը կքանթվի գոր։ Եվ այս մարդիկ որ գերտան Հայաստանի մեջ կսեն 1% չկա նույնիսկ 0.01% որ ասեն կին ձեզեր են։ Եվ ադեկա կփարծասեն միջազգային կետնի վրա կսեն կին գծեն։ Ես հայ եմ, ես կին չեմ ձեզեր։ Մենք ունեցած ենք ասվածուհիներ, երբ որ այդ արունախում եվրոպացիները այրուն կխմեին լերներու վրա։ Մենք ունեցել ենք noble race, երբ որ մեր նախայրերը ասվածուհիներ ունեցել են, որ աշխարհը կնգան մարդու տեղ չերտներ։ Ինչ կխոսին որ աս մարդիկ։ Եկել են մեզի թաստիարակություն բիտան, իրենց թողերտան, իրենց Երուսաղեմի տաճարներու մեջ տանա թաստիարակությունը։ Մենք մեկ չունենք այդ թաստիարակությունը։ Մեր հայացք դրամարտը գիտե ով է ինքը։ Դրամարտը գիտե ենք ով է։ Եվ իսկական հայ դրամարտը, հայգի զավակը, հայգազունին իր գինը գահարկե, իր գնդան գսիրե, դան ղեկավարը գլա եւ նորմալ ցեվով գվարվի։ Եվ ադիկա հայկական գերբն է, հայկական ցևն է ասիլա։ Հասրանք եկել են քանթելու եւ կքանթեն որ, ամեն վարյան կքանթեն որ։ Եվ սա անշուշտ է Եվ որ գելել են ֆինանսավորությունը, այստեղը ոչ թե գնգա հարցն է իրենց համար հետաքրքիր։ Ոստերը շատ մոտ օրեն պիտի մտցնեն, երբ որ դղան աղջիկ դառնա, իրեն իրավունքները պաշտպանելն է։ Եվ օր պիտի կա, հայ ժողովուրդ լավ լսեցեք։ Օր պիտի կա, եւ որ այդ աղջիկան որ դղա եղած է առաջ եւ աղջիկ դարձած է, եւ որ մեկը իրեն չընդունի, պիտի փանդարգվի։ Այո։ Մարակներ ու կանգոր։ Լարիսա Մինասյանը ասեց։ Մարդիկ պետք է Հայաստանի հողեն վրընդվին։ Շատ օրանկավոր մարդիկ են, սրանք ոչ եւ քիչ առաջ ինչպես որ ասին Մորակոյի այդ պայմանակիրը, այս է որ թուրքեն մարդիկ բերեն, որպես մենք anti-racist ենք, ասկա խառնություն գրթագոր այստեղ։ Եվ Միացյալ Նահանգներու մեջ ադիկա փորձեցին, տեսանք հայկական գազագերբությունները սկսան փարապանել մարդոց, որ բարոյական կետնի վրա 0 են։ Եկեք ճիշտ խոսին։ Մեր սիրելի ղեկավարները, ինքնագոչ գազագերբությունները այդպիսի մարդիկ փարծացուցին, որոնք բարոյական կետնի վրա 0 են։ Հայ ընտանիքը չի գնար քոյադվել, եթե բարոյականություն չկա մեջը։ Բարոյականությունը մեր բարձր պետք է լաս, շատ կարևոր է ասիլա։ Բայց իշխպարտապար չեմ գիտեր, քանի տոկոս Հայաստանի մեջ ես Հայաստան չեմ ապրիլ, չեմ գիտեր, բայց քանի տոկոսը կհավատա որ այդ սուդախոս մուրացկաններուն չեմ գիտեր, ադիկա արդեն դուք պիտի գիտնաք, թող ապրած եք։
Ես հիշում եմ Մարքսի բարերը կուզենայի թարգմանել ռուսերենից, այդ իր գրքից հանած մի հատված է։ Ուրեմն փորձեմ թարգմանեմ ռուսերենից, ուրեմն հայերը ամենաչսազող ազգն են կոլեկտիվիստական կառուցվածքի համար, որովհետև որ ամեն հայ ունի իր մեջ սենց ասեմ բիզնեսմենի ջիղ։ Դա իր բարերն է, իր կարծիքն է հայերի մասին, որ մենք բիզնես անող մարդիկ ենք, մենք կոլեկտիվիզմի եւ իր մտքերին չենք պատկանում, որտեղ մարդը պետքա կոլեկտիվական անասնապահական ֆերմայի անդամ լինի։ Եվ ես կուզենայի, որ մենք հիմա մեր հայերեն խոսալը փոխենք անգլերենի, նույն բանը ասենք անգլերեն, եթե դուք ունեք որոշ բաներ էլի ցանկություն ասելու հայերեն, խնդրեմ, ես ժամանակի խնդրեմ չունեմ, եթե ուզում եք հայերեն շարունակեք, ինչ ուզում եք հայերենով արտահայտեք, խնդրեմ, be my guest։ Այստեղ ես չեմ ուզեր մարդ հասկանա, որ ասիկա Փաշինյանի թեմը, Սարգսյանի թեմը, ոստեղ ավելի խոր հարց մը գա։ Այսօրվա open society-ին, որ մտած է Հայաստան, մտած է մեկ բանով, ոչ թե հայ ժողովրդին օգտակար դառնալու։ Նախ աղքատացուցին ժողովուրդը, homeless դարձին ժողովուրդին, մուրացկան դարձին, մեր ասկի զավակներուն, որոնք հայգից եղեն են, մուրացկան դարձին։ Եվ այդ դարձնել են վերջ, իրենց կուզեն որ թաստիարակել միջազգային նորմերով, որ ասկաթավ ընտանիքան թող ուժեր են, ընտանիքի թիմեք թշնամին է այս։ Ստամբուլյան կոնվենցիան դրա ապացույցն է, խնդրեմ, Ստամբուլյան ոնց կարելի է հայը ընդհանրապես մասնակցել են Իստանբուլի կոնվենցիա եւ այսօր կտեսնամ որ անցյալները տեսա ադրբեջանցի մտած էր Երևանի որ մի քանի տարի առաջ նորեն տեսա այդ Երի թուրքերը եկել են իրենց նշանները գնային որ աս վերջերս նորեն տեսա Խոջալույի genocide ասկային անվտանգությունը ուր է չի տեսնար որ թշնամի մտած է մեր հողի վրա մեր հրաբարակի կետրոնի մեջ են ինչեր գխոսի որ չի տեսնար որ արդյոք քնածած են կամ գումուցվին որ այդ ասկատավությունը լա պաստորեն so այսօր իսկապես սպիդակ ցեղասպանության արժև գայները բոլոր հայաստը բոլոր աշխարհի մեջ այո ամեն զորավոր ցեղով իսկապես ցեղասպանություն կկատարվի եւ այս ցեղասպանության առաջ կառնելու համար մենք պետք է ասկայնական հիմքերուն երթանք եթե ծայրահեղ ասկայնական հիմքերու պետք է երթանք դա մեր որոշումը պետք է լա որ պաշտպանենք ժամանակ ու անձնավորությունը որ երբ որ կտեսնա արդեն շրջապատված է պետք է ծայրահեղության ետևեն երթա մենք ծայրահեղության ետևեն կացել ենք հայաստանը սպյուրքի մեջ քնած 1973 թվականին երբ որ Գուրգեն Յանիկյանը սկսավ իր քայլը ոչ թե այդ սուտ քայլը Երևանի փողոցներում մեջ իր քայլը քննարկելով թուրք տեսփաններուն Սանտա Բարբարայի մեջ որ շատ ճիշտ էր այդ ասկային հոգին բարձրացուց բոլոր ասկին եւ իր փանդի խցիկեն շատ բարձ խոսեցավ սա հայ երիտասարդներ զինված բայկար ամենաճիշտ բանն է որովհետեւ մեր գազམ་ագերբությունները մեր կառավարությունները բիճուն ունին մեր ցեղասպանությունը եւ մեր հողադարածներու վերադարձը այսօր որ կառավարության մարտիկ Հայաստանի գելենսեն այնտեղ թուրքեր քյուրդեր գաբրին ինձ համար այդ կառավարության մարտը հայ չէ եւ որ այսօր որևէ մեկ հայ գսե պետք է սահմանները փանանք ինչ սահման ոնդեղը սահման չի գա դա մեր հողն է ինչ սահմանի մասին է մյուս կողմը մեր հողն է սահման փանալու կորձը occupation-ի տակ է պետք է ազատագրենք այդ հողը ոչ թե ապրենք այս ստրուկական վիճակի մեջ դու նայերես ժողովուրդը թողնայ մեկա մեր ռազմական գերբը այրուձը շիխտաներու մեջ արձիվը շիխտաներու մեջ Փերանին խոսած իրավունք ունին խոսելու դա մեր գերբն է եւ շատ մենք անգամ կհբարդանանք 1918-ի գերբը նայեցեք պաշտպանողական հարցակողական վիճակ շիխտաները գդրված ուրեմն մենք 1918-ի անկախությունը չի վերադարձավ 1991-ին սրանք կարևոր հարցեր են որ պետք է մենք լավ նայենք Գիտեք ինչն ամենացավալին Պետրոս ջան, որ այսօրվա օրով բացահայտ եւ դուք քաչ տեղյակ եք այն ինֆորմացիան, որ դուք եք ինձ ուղարկում
հայկական տելևիզիոնից, որը ես էի ուղարկում, եւ այն ամերիկյան գիտելիքները, որ դուք ունեք, որոնք շատ կարեւոր են, որովհետեւ որ մեր հայերի կարելի ասել ամենակիչը երևի ավելի conservative լինեն, 60%-ը հնարավորություն չունի անգլերեն կարդալ եւ այդ ամեն ինչը տեսնալու։ Ռուսերեն այդ ինֆորմացիան կա, բայց իրանց ներս շնչել են, որ դա Պուտինի պրոպագանդան է, եւ մարդիկ նույնիսկ չեն ուզում կարդան, ոնց որ ստեղ ասում են conspiracy theory, եւ մարդը չի ուզում կարդա, չէ, ասենք, նույն ծրագրամն է աշխատում, ասենք, զոմբիացնելու ամբողջ այդ ինֆորմացիան, ասենք, եթե դնում ես իրար կողքի, մի բան է բարձվում, որ այդ process-ի մեջ եւ լինում է ամենամեծ քայլերից մեկը demilitarization-ն է, ոնց ասեմ հայերին, ասենք, զինաթափությունը կոպիտ ասած։ Երբ ես լսեցի Աննայի բառերը, որ պետքա փամփուշտները հալածնենք, որ եկել էր ստեղ, կոճակներ թե, չգիտեմ, սուվենիրներ սարքենք, այդ մի բառը ինձ հերիք էր, որ ես հասկանայի, որ սրանք արդեն չեն ամաչում, արդեն բացահայտ գնում են մեր բանակի դեմ։ Դեմորալիզացիա են անում։ Եվ շատ տարօրինակ է, եւ շատ կասկածելի է իմ համար հիմա այս, որ մի ամսում այդ մեծ քանակության զինվորներ են մահացել, եւ իրանք մահացել են Հայաստանից գնացած զինվորներն են իրանք։ Ոչ թե Ղարաբաղցի, այլ Հայաստանից։ Մտքիս մեջ մի անգամից մի կապ է գալիս, որ այդ թեման, որ գցած է ժողովրդի մեջ վերջի 20 տարվա մեջ, որ մեր երեխեքը այդ Ղարաբաղցիների համար գնում են մահանում են։ Դուք հասկանում եք կապը, where I'm going with that։ Շատ տարօրինակ բաներ է կատարվում այս վերջերս, շատ ջեներալները, բանակ կրված մարդիկ, Հայաստանը, չէ։ Այո, ազգի հերոսները, բանակ, այդ երեխեքը գերտան վանեցիներու համար, դիկրանագերդի համար, մուսալերցիներու համար գնահատակնում որ հայ են բոլորը։ Այո, եւ պատկերացրեք, մոտիկ մարդիկ ունեն, որ ասում են, այդ Ղարաբաղցիները եկել են Հայաստանը ղեկավարում են եւ դա այդ ռոպագանդան Լևոն Տեր-Պետրոսյանը եւ իր այդ Փրչոտ Փաշիևը իրանց թղթակից լինելով անընդհատ իրանք սրսկում էին այդ մտքերը իրանց թերթերի մեջ 20 տարուց ավել Այո, Քոչարյանի եւ Սերժի դեմ մենք չենք պաշտպանում իրանց, բայց այդ մարդիկ գնացել են, ես չգիտեմ ինչ աստիճանի ասենք Սերժը գնացել, բայց Քոչարյանը գնացել է եւ կռիվ արել եւ նա իսկականից թշնամիին դեմ արդեմ կանգնել է։ Այդ մարդիկ գոնե մասնակցել են։ Եթե մի հատ չենս կար, որ կարողա բուլեթը իրանց փամփուշտով մահանեն, դա արդեն մեծ քայլ է, որ դու գնաս այդ սիտուացիայի մեջ ընկնես իրավիճակի մեջ։ Սա բանակից փախած, տակը քակած մեկը, կներեք արտահայտությունից համար անընդհատ տակից կատացրել են։ Եթե այդքան մեծ բռնապետություն էր Քոչարյանի ժամանակ, ասենք օրինակ, ոնց էր այդ բռնապետության ժամանակ այդտենց բաներ թողարկում եւ տպագրում եւ առաջի իրանց source-երից մեկը, տպագրած աղբյուրներից մեկը ռուսական on-line ինտերնետով թերթ կար, կոչվում էր Վեսնիկ։ Դուք քանի որ ռուսերեն չեք կարդում, ես այդ ինֆորմացիան ձեզ տալիս եմ, միգուցե եւ դուք գիտեք դրա մասին, որտեղ դու կարող ես $1000-ից մինչև $5000 տեղադրել յուրաքանչյուր, ասենք թեմա եւ դա թողարկվելու է։ Եվ այսպես ասած թերթը դառնում է իրանց համար reference, հասկանում եք, իրանք ասում են, այս ինչ տեղ է, ինչ բանն է գրվել եւ սկսում են կամաց տարածել տարբեր տեսակի խոսակցություններ եւ մարդիկ 20 տարուց ավել հավատացել են, որ նույնիսկ լսել են, որ Քոչարյանը թուրք է, Ղարաբաղցիները թուրք են, դրանք հայ չեն, ինչ եւ պատրաստել է ժողովրդին այն մտքին, որ այսօրվա իսկական թուրքամոլները եկել են Հայաստան, հասկանում եք, իսկական Թուրքի էջենտները, որտեղ Սորոսը թուրքերի հետ այսպես է, ոչ մի հատ Սորոսի կազմակերպությունում դու գիտես, Ադրբեջանում չկա, Թուրքիայում չկա, եւ դու գիտեք այդ միլիարդավոր դոլարները, որ պատտվում է Սորոսի, BBC-ի այդ բանը, money laundering, Ադրբեջան money laundering, հոդվածը որ դուրս եկավ, որտեղ բաց այդ կարագրում են միլիարդների դոլարները, որ Ալիևը եւ Սորոսը իրար հետ լվանում են այդ փողերը եւ իրար հետ շատ քաղցր վիդեոներ, վերնկարներ ունեն, պետք է հայրը հասկանան, որ Սորոսը թուրքերի ընկերն է, քրիստոնյա աշխարհի, Եվրոպայի թշնամին է եւ ընդհանրապես այն ռեժիմների, որոնք իրան չեն ենթարկվում։ Դա շատ կարեւոր է, որ մեր լսողները իմանան։ Դե եթե պատրաստ եք անցնենք անգլերենի, եթե ուզում եք հայերեն ինչ որ մի բան էլ ասեք եւ անցնենք անգլերենի։ Ասենք, Անցնենք անգլերենի։ Yeah.
Okay, now we continue in English language because we want the Americans who does not understand that well Armenian language to understand what's going on in Armenia, because we're sure that a lot of you are really excited about the new revolution. As little as you know about Armenia, you hear this propaganda liberal channels that are present in Armenian community, especially in Glendale, cable TV, that they're hammering in your head how bad was the old regime, how beautiful this new one is. Because I heard some of these disgusting TV programs, disgusting propaganda that is going on here right now in California. And I took my measures to wake a couple of people up. One of them was my friend in Fresno, was a pretty much, Armenian nationalist and activist. I don't want to give his name because I don't have his permission. And he starts spreading the truth among all the Fresno Armenians. They're mostly non-Armenian speaking. You know that. Besides the words like Parevdez and Shpesek, they don't really speak any Armenian. It's a third generation, fourth generation. It's very important to know for everybody that this program, we are continuing in English language to put some light, to enlighten your minds about what really going on in Armenia. What is really going on in Armenia? What kind of a government we do have in Armenia now? Mr. Hajian, please, your input on it, because you have lots of listeners. My personal input has been always that I don't believe there was a revolution. Revolutions don't take place the way it is. First of all, if it was a real revolution, revolutions don't only change presidents or prime ministers. Revolutions change the whole scenery, everything at one time, from police chief all the way to the supreme chief. When a revolution takes place, everything is basically turned around. But that didn't take place in this revolution, the so-called revolution. It was a Hegelian dialectic game played on Armenians. Basically, Armenians were fed up being poor for different reasons. If it was the majority or not, I don't know, because the media, but over here in the United States at least, I used to hear it from the opposition and their majority. That's what they used to say. I don't know if it's true because I never saw 10 million Armenians to walk the streets and protest. It was only the most 15, 20. And even when the so-called revolution was happening, there was only 10,000 people gathering in Glendale out of a 1 million population of Armenians in California. So basically, I don't think it was the majority either. So it was in the Hajian Ishkhana Pokuchun. It was a change of regime. Let's put it not regime. What do you say? The presidency. Let's put it that way. So, but then along with it, we have to study very carefully. I have no ill feelings against anybody. Anybody wants to do good for Armenia has my blessing. Let's put it. I'm in support of it. But what took place immediately after? May 28, 2018, the first celebration of Armenian independence, 1918, which is very important for us. Instead of celebrating the victory of Sardarabad, the victory of Armenia, the victory of independence Armenia, the victory from Turkey, we celebrated a person who came to Armenia with his husband or wife, let's put it that way, to basically demonize our families. And he was praised by the government. He was praised by the parliament. There is a psychological terror going on our race, in the Armenians. There is a specific psychological terror taking place as we speak. And that was the stepping stone, what we saw. Liberalism, feminism, cultural Marxism is very dangerous for our existence, is the enemy of our race. If we are going to exist, we have to believe in fundamental family in order to exist. Otherwise, if we let all these evil powers come in through different sources, Soros, Rothschild, globalism, New World Order,
cultural Marxism, and all those powers that exist to destroy human family that has a continuation and of a race. So basically, we're fighting a battle. So I don't think it was a revolution, because all I've been hearing, all that existed from Kocharian, that existed from Serge Sarkisian, fine, okay, you did a revolution, now stop it if it existed back then. Why don't you stop it? So I don't see any difference. I have to mention one thing. I have to mention one thing. In times of Kocharian, the Soros organizations were very little. In time of Sarkisian, they got a little bigger. But here is a catch. This is my input. They were not being involved. They were not being involved in government. It's very important to understand. They basically employed about 8,000 people. So Armenians who worked for those organizations on an innocent low-level jobs, they were performing jobs that they were giving them opportunity to earn money for their family. They were doing mostly, you know how facade works. Right. Not every Soros organization comes right away and gives you some evil Satan plan. It was done by on a low level, looks good, take care of the book production, this and this and that and this and that. It's like a snowball. It was accumulating over the period of time. They were waiting for the moment to put this stooge over there, the Pashiev, I call him. Mm-hmm. And then immediately he took him into government. That's when the problem is started. Immediately, like a Istanbul Convention, like the agreement with the United Nations Moroccan deal about the migrants, which is basically is a destruction and a genocide of our nation. You know that, because now we have there is the funds being given in government when we have hungry people in our country, not really hungry, but poor people in need, especially in Leninakan, right? Former Gyumri, living in horrible conditions. They're going to give money to the migrants to settle in Armenia. There is a milk factory in Armenia. I had in my program, a previous program before you, ТЕЛЕМОСТ18, 17, with Mr. Sarkis Terisayan, about the whole milk factory. The whole milk factory have employees from India, because Indians are agreed to work for $100 a month. Armenian employees were getting paid $300 a month. Now, look at the situation, what's happening. You have Armenians who's going to lose the jobs. People going to hire the low-paying immigrants from Pakistan, from Bangladesh, from India. And our government has no control. This is stated in documents. No control of saying no to them, just like government in Italy, government in France, government in Germany, just like what happens with the destruction of Christian, Aryan, European civilization. It came to our door. Now our government has no control over migrant visa system. They've been giving help, paying money to be in our country. This is what I think about this, and this is a pretty clear picture. When you have, for the beginning, 6,000 Indians, and then 12,000, then 30,000, then Filipinos, etc., in the long run, they're going to overpopulate us. Isn't that clear to anybody? Just like happened in Georgia. In Batumi, 25% is Turkish, and they're demanding to build a new mosque, and they're spreading there like cockroaches, and they have their citizenships. What's going to happen to Georgia? They have 2, 3, 4 kids, and Georgians like us, they think about the future generation. They have 1 or 2 kids. So basically, Armenians live in Armenia to work in the United States and Europe, right? But uneducated poor people from another countries, I have nothing against these people. It's just, the situation. They pour into Armenia. Like Larisa Minasyan said in English, I urge everybody to Google, YouTube, Larisa Minasyan, and listen to her speech in English. She didn't have any balls to speak the same thing, talk about same issues in Armenian, when she said Armenia is a monoethnic country, and it's very dangerous for, I'm just giving an idea, not the word by word, but you can listen word by word, that it's a problem. It's a ground basis for discrimination. Armenia needs to change. Armenia has a family violence problem. Women have no rights, and kids are repressed. I mean, I want your input on this in English. Well,
let me put something very clear. People who live in Armenia and they think we need other cultures, other races coming, integrating in Armenia. That's beyond my understanding. First of all, there is rights of the indigenous people, which are the Armenians, in United States, in United Nations, in United States. Indigenous people of native Indians have the right to live alone, without integration, without mixing up. They have the right to keep their culture, their race. And Armenians likewise are protected by United States, United Nations, as indigenous people. So Armenia is the land for the indigenous people, not for integrating cultures and other races and destroying the race. You know, if you study the history of races, there are few races that exist. One of them is the Armenian race. Even though there are so many Western or modern educated individuals, they think they graduated high level of history, high level of education. They call us not race, you know, they have no clue. I'm sorry to say that. We are a race. And the promotion that Larisa Minasyan is doing is not of an Armenian, is of a young Turk, anti-Armenian, ones that want to destroy Armenia and Armenian race, specifically. And all of her comrades, you want to say, friends, co-workers, are in the same thing to destroy Armenia and Armenian family. And their mission is to take Armenia into the new world order without borders. We know Turkey and Azerbaijan are willing to destroy Armenia. I've heard so many times, oh, they will never attack. You know, it's funny. Who attacked in 1988? Maghrib, Baku. Who started the attacks on Armenians? Wasn't it Azerbaijani Turks? Who attacked Armenians to deport them, to kill them in the desert? Wasn't it Turks? Wasn't it the same people who were eager to destroy Armenian race? Wasn't it Ataturkism that forbid to be Armenian in Turkey, to exist as Armenian? Wasn't it in history throughout until 18th century in Gilicia, it was illegal to speak Armenian. If you spoke Armenian, they would cut your tongue off. So these people that say we have no problem with Turks, I have my suspicion. Are they really Turks or Armenians? Yeah, we have big problem with Turks. Turkey is a danger to Armenia. And Armenia, as Armenian nation, Armenian individuals as existence, they're danger to us. So what peace are we talking about? What integration are we talking about? When we have an enemy, Azerbaijan and Turkey, every day they preach about pan-Turkism and they preach how to kill Armenians. Do you know? I want to add something to it. Are these people normal? Do they have education? Are they on drugs when people say this kind of things? I've heard it in the United States too. People tell me, apparently from the opposition, what Turkey? They will never attack us. Right. So are you trying to say genocide never took place? Oh, they're putting fear factor in us. They're putting a fear factor in us that Turkey will never attack. Well, excuse me. Did Turkey send military aid to Azerbaijan to kill Armenians? Yes. Does Turkey kill the Armenians in Syria? Of course. Let's too far. A few years ago, you know. Of course. Do Turks? And who's helping Armenians and Syrian government to resist all that evil? Turkey, every individual learns that Armenians are bad people and Armenians are killed so many Turks. They teach that to Turkey. Yeah, I know. I am aware of that, yes. So, I mean, who are these people that they're telling us no such a thing exists? Turkey will never, we don't want to have a problem with Turkey. What are you talking about? We already have a problem. Do you know that since I have the sources also in Russian language, not just the Larisa Minasyan, because Russian anti-globalist media
pretty much, like RT and all that, they're pretty much, they're good at their job, what they do. Right. And they showed that Armenian youth from Karabakh, listen to this carefully, people, Right. from Karabakh, meeting the Azerbaijani youth in neutral territory of Georgia to have a peace talk. Do you understand what they're doing? They're demilitarizing our nation. This is dangerous, people. They're preparing us. Listen to what Pashinyan says. The Karabakh problem must be solved the way so the Azerbaijani and Armenian people will be happy. How is he imagining doing that so Azerbaijani people will be happy when in front of his face, when they meet last time in Russian, Aliyev said that, now not even in Russian, in English, yeah, it's in English, he said, Yerevan Khanstva, Yerevani Khanutuna, it's an ancient Azerbaijani land. I'm just surprised how come the Pashinyan didn't say like, look at this guy, there is no talk to him, and just walk away. How he didn't walk away? Do we want the leaders who's going on a peace, pussy talk with these people? I'll tell you why. Because they are the puppets of Soros. They're globalists. Just like Larisa Minasyan says, in Armenia there is a hatred and racist problem. Read it. Read it. Political correct speech, anti-hate speech will be implemented on Armenians who's saying anything bad against the Turks. Remember our words, God forbid if it comes to that. Secondly, she said also that we're very mono-ethnical. The Armenian present government actually agreed on a convention of United Nations about migrants in Morocco. Remember, now our government in Armenia is going to be sponsoring from international funds, obviously, to have migrants in Armenia. We're giving you the information that is truthful. You can verify, you can check. It was in December 2018, 11th of December, Armenian government agreed. When the Russian government said no to it, Italians said no to it, of the government, United States said no to it. Armenians said yes, it's fine. Coming in, bring it in. So we're gonna have cheap labor, totally different cultured people pouring down to Armenia, and our Armenian men and women is gonna go for looking for a better economical situations in other countries like Italy, Germany, Spain, whatever, United States, and we're gonna move our population away from Armenia, and Armenia is gonna have migrants living there. Look at the Europe. Look at the Europe. Look what's going on in Europe. You don't need to know no more. As a result of Soros invasion, the globalist invasion. What's your input, Mr. Hajian? Well, it goes back to the same topic that I explained earlier in Armenian. Larisa Minasyan is a danger to our national security, Armenia's national security. If there is real Armenian national security, she needs to be arrested for those announcements and put to jail, investigated, and deported to another country, because those are to West Hollywood, wherever they want to do. West Hollywood is good for her. Taken, because Armenians, as indigenous people, they have the right to exist without mono-ethnic integration, and all this I'm hearing about the Morocco agreement, whatever it is, to bring foreigners into Armenia. That's basically destroying the whole race. They're going to live there, they're going to eat there, they're going to work there, while men travel out to find economy, and they're going to have children from Armenians. Let's put it this way. Yes. So this all premeditated genocide, whoever is allowing it, I don't care their names. And, I have no time for zombies. I have no time for those that, one thing makes me really, I'm shocked. Let's put it this way. When on Facebook I read, somebody talks logic, and hundreds of people, mid-aged woman, old man, the profanity they use. I think to myself, what's the level of this education? What did they do to our homeland? They basically destroyed
thinking mind, you know. And Mr. Hajian, when you have a president who's saying, we're going to spread you on the walls, they're going to break your fingers, we're going to bring, break your heads on the cement wall. It's being said in public when you have such a low life speech level with such a low life that Premier Minister, the head of Armenia uses that language. Naturally, you would expect people like that will follow him because it's disgusting the language he uses it. The guy who never even have guts to go to army, discrediting our generals now, our military personnel, the people who really did fight. Nobody's perfect. I'm not saying any of these guys are they're far from being perfect. You're not perfect. I'm not perfect. Oh, this guy has a hotel. These guys are rich. That automatically means that they're thieves. But 2 years went by. Nobody, I repeat again, nobody was charged with any crime. So what that means, all this conversation was bullshit then. If you were so certain that they're criminals, they're robbing people, they're eating the government money, they have millions and billions of dollars, why for 2 years, I did not see any case? If somebody steals billions of dollars, you got to be able to find at least crime for $10, right? Stealing $10 at least. Yeah. Where is it? Guys, you're being played. It's a big Hollywood theater being pulled on your stupid heads. And if anybody believes Pashinyan is a hero, actually his new name is Pashiyev. We agree on that, right? Pashiyev meets with Aliyev. They have this tango dance, you know. If Pashiyev is anyhow can fit description of a national leader being a globalist, your heads are full of bricks. I'm sorry to say that. Your heart is in the right place. I know that. You're patriots. You want to believe you have a good leader. But your brain is full of broken brick pieces. I'm sorry. Or sandbags or whatever you want to call these people. Please, people, we urge you to wake up. Mr. Hajian is a busy man. We have 11 o'clock at night now. He has many, many other things to do. He doesn't get paid to do this. I don't get paid to do this. I'm running completely different businesses. I'm doing political analyst part-time thing, but right now I can't sleep, I can't eat, I can't have a peace of mind because I know our country, I would say it with all the responsibility, is in the most danger after 1915 genocide. This is the most dangerous times we are living right now. You agree with that or not, Mr. Hajian, because you're a very educated man? Well, the way it's going, I would agree because all those foreign forces that have leashed their power, their evil, demonic power, to destroy the race. Once you destroy the family, you destroy the race, of course. And to feminize cultural Marxism, to integrate different races into Armenia. If you're against it, it doesn't mean you're racist. That means you want to preserve, you want to exist. You're nationalist. It's not racist being a nationalist. What's wrong with you? Hate them. Why don't we invite Armenians from foreign countries to give them those jobs? Exactly. Thank you. So I mean, you know, if they want to integrate other races, that means they're trying to erase the Armenian race. And you know, I don't see that happening in Azerbaijan. Why not? Obviously, I can confidently say right now, people like Larisa Minasyan working for Azerbaijan and Turkey, they're being paid by the powers of unseen to destroy the Armenian race and their danger to our existence. They need to be investigated, they need to be arrested, they need to be questioned, and all cards open. What do they mean? Woman's right and etc. A normal person with a normal brain knows what a woman's right is, knows what a wife is. You know, we have a history of respecting our families, raising our families in good manner. You know, so who are these people? They're coming. They want to bring European norms to us. You know, absolutely, absolutely. You know, but there is good. You know, Gurgen Yanigyan from prison said one word that catch. I mean, he said many words that was interesting. One sentence that catch my attention, and I will repeat.
He said those European races that used to eat each other, they didn't know what is civilization. They want to teach us what's civilization now. So Larisa Minasyan, Lara Armenian from Canada, and all these people that I've heard something from that Lara Armenian that was praised by the Prime Minister 1 year ago, that she's a family man, woman, and etc. And she stood up in the parliament, not in parliament, in a meeting, said, transgender woman is a woman. You heard that speech? No, but I'm not surprised though. I know these people. She said prostitute is a woman, is Armenian woman. Transgender is Armenian woman. That's what she said. And we need to put that in norms. They want to put people, they want to force people into integrating abnormal ideologies. Let's put it this way. And this is not acceptable. For those who don't, I was raised in the United States, and I've been fighting in the United States against this. You know, forget about Armenia. We're talking about here. I've been fighting against this for years to stop it here. You know, that nobody cares. Mr. Hajian, it's hard to disagree with you because all things are really factual. When this new so-called government, the treasonous government, came into power, they invited transgender to speak in parliament. Do you Armenians understand what's going on? It's open in your face. Right. First interview that the Pashinyan's wife, who's not supposed to be politically active because nobody elect her, she's wife. I never saw Kocharyan's wife speaking. I never saw any other normal leader's wife sticking their nose in anything. I never heard Putin's wife speaking. But here, his wife had an interview in a Russian television called 24, I think. She said, they said, well, now your husband is a new, head of the country. What do you think Armenia has problems? I was expecting, being naive, that she's going to say, yeah, we're going to raise the economy. We're going to make sure, infrastructure, people will come back, and healthcare system will be better, blah, blah, blah. First thing she said, we have a gender inequality problems. When I've heard that, I fell off the chair, Mr. Hajian. I'm like, what? I knew about their liberal, liberal mind, about their liberal tendencies, but to that level, openly saying it, and Armenian people didn't even get it. They didn't even get it, what's going on. And another thing besides the transsexual, they didn't get it because I can't blame the people either. Let me put it in perspective. When somebody's oppressed, looking for a help, can't notice that. That's true. You see what I'm saying? That's the technology they use, exactly. That's called Hegelian dialectic again, Yes, that's a color revolution. I remember an interview from Belgian Prime Minister years ago. When I was younger, I heard it. He said, the world economy is going so bad, there will be a time if Satan comes, tells us he will help us, we have to grab him for help. We have to accept it. Yes, that is true. What Satan has in himself: feminism, liberalism, cultural Marxism, anti-family, transsexualism, all his. It's in him. So basically, let's be realistic. This is what's taking place. And if we go back in our history, our forefather Hype, who fought against Pel. Who was Pel? Babylon. What's Babylon? Babylon is all the colors that we're talking about. He fought against it. He was the only person who stood against it. He was the only race, the Armenian race, that stood against it and won and destroyed it. And we're the same race. So how, when they see from inside is not being destroyed, what do? They integrate from other races, bring in, destroy the genetic, genes. So no more Armenians are born. I think that again, that's what Turks wanted to do. So they're doing the mission of Turks, Yes, because they cannot. And I guarantee you, Mr. Hajian, if Armenia would not have a military completely, like a serious military agreement with Russia, which
gives obligations, it puts obligations on Russia if anybody touches Armenia, anybody, it equals to touching Russia. That's why Turkey, with its 1 million army, not even dare to touch the territory of Armenia. I'm talking about openly. If we did not have the military base in Armenia, listeners, I want you to catch this carefully. We would have the same bloody, Russophobic, globalist, bloody, violent revolution in Armenia. The only reason why they did it differently than in Ukraine and Georgia, because they were afraid of Russian military base. They could not do what they did with Georgia and Ukraine. We have to pray to God that Russian military base is there. And I'll tell you more. If worse come to worse, which God forbid, people wake up, please. You don't want to do it worse. You don't want to, go to the point of no return. Wake up, please. Study the documents. Look at the Istanbul Convention that they're trying to push right now. There is a war going on against the Constitutional Court in Armenia, against Mr. Tavmasyan, who's not giving up. He's not giving it up. He's people who knew him personally, completely non-partisan, neutral people, saying this guy is a very educated, very humble person. He doesn't even use a personal auto from the government limos to go to work. He drives his own car. This guy is not giving it up. They even tried to bribe him. He said no. They threatened his daughter on Facebook. I mean, this guy is not giving it up. Now they go illegally trying to get the crowd of the sheeple who doesn't even know what constitutional court is. It doesn't apply to their everyday corrupt life. Constitutional court is not an everyday court. It has nothing to do with corruption. They want to overthrow the constitutional foundation of our country. It's not a perfect constitution, but at least it keeps country together with the foundation of having constitution, which means if this treasonous government want to sign, for example, Istanbul Convention, if Mr. Tavmasyan is not signing it, it cannot be ratified. That's why they want to get rid of him. People understand this. Do not fly from here to there, say, ayo, because it's the corruption. We should clean everything from the past. Bullshit. The people, some people who's in a powerful positions in Armenian government who agreed to cooperate with this new treasonous government, they're still there. They're still there. We've been told for 30 years how bad Kocharian is, how bad everything was, corruption, and they're stealing money. 2 years. People, listen to this carefully. 2 years, no one ever was trialed with real charges, which should tell you all these claims were fraudulent. It was a propaganda to prepare the good basis and foundation for this so-called color revolution. Yes, people lived poorly in Armenia, but it's not a fault of Serge or Kocharian because they stole billions. No, because economy has his own way of, his mysterious way of working. Economy has its rules. They can't just print the money and make people having a good life. Armenia is a little country, doesn't have industry, doesn't have a seaport. Am I correct or not? Economy is pretty lousy. Even what we had, we should say thank you for it. What people live poorly but decent, and they were complaining about it because they think the government will make economy be better. They don't understand how the market works. No Kocharian, no Serge could have done anything to make economy prosper because we have difficulties. Our economy depends on the dollar, on international value, on market. We have a central fractional banking system which is not backed by gold or anything. We don't have any industry. How these naive Armenians expect to have a good life, and they think that their life was no good because presidents or ruling class were such a bad dictators, and they sucked their blood dry, and now this angel came. Where is your angel, people, now? Where is your angel now who came? What changed for 2 years? The excuse is the enemies. We have to get rid of the enemies. Remember, people, revolutionaries have one goal. They always look for enemies. They always in revolutionary process. It's nothing but a brainwash. It's nothing but a big fraud and a lie. So think again. You've been taken over by international global elite. They're demonizing your generals and war heroes, and they're taking us towards the destruction, which is going to end up of, I'm highly suspecting, and I have lots of reasons to, losing the land. And remember, globalists took over by Ukraine. Ukraine lost land. Globalists took over with Saakashvili, Georgia. They lost the land. Now we're the next.
Well, let's hope it's not that case. Let's hope Armenians will unite and liberate the rest of our land instead of losing lands. The only solution I see here is Armenians should go back to individualism against collectivism, against Marxism, against cultural Marxism, and forget about the wars, racism. If you don't hate other races, it's not racism. If you protect your own, it's not racism. If you protect to preserve and exist, it's not racism. No, Even it's nationalism, correct? It's not even nationalism. It is protecting your identity. And let's not forget, positive nationalism is not nationalism, right? It's not against anybody. Positive nationalism is existence. You're not hating anybody, you know. Of course, I want my son to get married to a good Armenian girl and speak our language. That is what it is. It's language, your heritage, your culture. You know, we're one of the oldest races in the earth. Of course. So we must preserve our culture. And we're protected by United Nations as indigenous people. So we have the rights to exist. But what these people are doing, like Larisa Minasyan and her kind, some of them come here in the United States, hold meetings here and there. They're traitors, I'm sorry. They're not Armenians. They can't be Armenians. Armenian cannot take actions like that. Okay? Let me say this, and I have to go after that. When Artsakh war started, liberation of Artsakh started, Armenians united. Diaspora, Armenia, Artsakh, all were united against those enemy powers. And Armenians of diaspora, lots of them, lots of millionaires, wanted to invest in Armenia. But then there was a president who was a Bolshevik, KGB, and Zionist, who was anti-Armenian, whose name is Bedros. Unfortunately, he's Musadaqsi, apparently, who terrorized those Armenians that wanted to invest in Armenia and might make Armenia great. He sold out the factories. He sold out the richness of Armenia. And those Armenians that went there to invest, to put businesses, they were terrorized. They were extorted by Hajian, the criminals. How come he's not in jail? Exactly. So, okay, let's forget about jail. Next step, when diaspora millionaires, one of them was Kirkorian, who left his heritage to UCLA instead of Armenia. He's got tired of it. When Armenians in Armenia, in diaspora, were tired of it, which was premeditated for that by these powers, what did they do? They invited Soros to destroy Armenia. So Bedrosyan's plan from first day was to destroy Armenia. His independence, his declaration of independence was only for Soviet border. It was not for Armenia. He didn't declare Armenia of 1918. And when Rafi Ovanesyan went to, as a foreign minister, went to Turkey, he announced a genocide. He was fired immediately. So what it would take here? Bedrosyan was working with pan-Turkists, with Turkey, to destroy Armenia. That's what I see. I'm sorry. He first destabilized, humiliated diaspora Armenians when they went there to invest. And the next step was to invite all these powers. So this is a perfect Hegelian dialectic game we're seeing. Nothing else. Perfect. And all this political analysis I hear, I don't pay attention, to be honest with you. I remember in 1989, 1990, when diaspora as whole was behind Armenia, and I know so many Armenian millionaires wanted to invest in Armenia. They ran away.
they ran away from Armenia. This was a criminal act by Levon's government and Hajian. They should be tried, each one of them, for treason. Absolutely agree. And then when said he gave openly, the country bankrupt, he gave a bankrupt country to the next person. How did he leave? Did people stand up against him? Of course, they wanted him to resign. And then Vano Siradegyan, the criminal, Zionist, young Turk criminal, who until today has not been convicted of his crimes, fired on people. And then they gave a bankrupt country to the next president. That's been really who I think did his best, and he did a lot of good things. The budget was 0 to 0. He did what he could. I mean, I understand more these pieces of shit talking about him and keep him in prison illegally with fake charges of what they did themselves in 2008. Those are issues I don't want to get into because I really don't know. I can say I can really see the picture, what took place. I remember specifically I had actually a client here who had a clothing firm in Armenia. He ran away from Armenia because of Levon. She used to come and extort him. Oh yeah. Those are known facts, of course, right. Of course. No doubt about it. And then so many people got assassinated, and that criminal still is in Armenia. How can this be? How come he's not arrested? How come he's not arrested and for treason? How many freedom fighters he had killed? He openly said it. Remember, he openly said that we don't need a Karabakh. Right. Poor Armenians going to have a lot of problems because of that. Do we need that? This is his television interview, which is still on Google. You can Google it and watch it. I mean, there is many multiple copies of that videos are circling around in YouTube on internet. So that's not even a hidden. It's open. It's there. So my take is, I see the country is not going towards embedding, it's going towards destruction inside, the spiritual infrastructure being destroyed, unfortunately. And then when he demoralized the military, when he preach feminism, transgenderism, and future generations don't care about national identity, they go after sex and lust. You demoralize a nation and you destroy a nation. And then the enemy doesn't need to attack. They can walk in and take it over. Absolutely. The wall is broken. So this is what's happening right now. And, I don't think that this was a revolution. This was not a revolution. It was a coup. So it was a nice, sweet velvet coup. It was a coup, right? Exactly. Right. Well, Mr. Hajian, thank you very much, my friend. Thank you, my Armenian brother. You've been always there for us. You've been having a nice programs all the time. I really appreciate it, and it's an honor to be with you in this night. And I hope our viewers appreciate it, and I know they will, because I'm dealing with people who understand what's going on and want to learn what's going on. Thank you very much. You have a beautiful evening. And if there is a God, God bless you. If there is higher powers, bless you. You stay with us. We're going to have a couple of more programs. Thank you, sir. Հայերենով ասենք ձեզ բարի երեկո, շատ շնորհակալություն որ լսեցիք։ Դուք լսեցիք ամերիկացի հերոստատեսության հայկական ալիքի քաղաքագետ, գրագետ մարդ, քաղաքական ակտիվիստ եւ հերոս Bedros Hajian-ը, որից ես անձամբ շատ բաներ եմ սովորել մեր ցեղասպանության մասին, որը որ միշտ հրավիրել է ամերիկյան գիտնականներին, որոնք մեր հարցերից տեղյակ են եւ գրքեր են թողարկել։ Նայեք Bedros Hajian-ը YouTube-ում, ինքը շատ ունի հետաքրքիր հաղորդումներ։ Շնորհակալ եմ ձեզ մի անգամ այս տեսին դեպի։